Երկչույն Սիրուշոն առաջին անգամ հրապարակել է այնպիսի լուսանկար, որում երևում է փոքրիկ Զաբելի դեմքը։ Դժենք, որ նախքան այս երկչույն հրապարակումներ ևս անում էր, սակայն չէր երևում դստեր դեմքը։ Նշենք, որ օրերս էլ Սիրուշոն հրապարակել է դստեր զգեստապահարանի լուսանկարը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։